ՀՀ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ջրային կոմիտեի նախագահի տեղակալ Տիգրան Քանքանյանի ընտանիքի տնտեսական գործունեությունը դարձել է հանրային քննարկման առարկա։ Պաշտոնյայի կնոջ և դստեր սոցիալական ցանցերի էջերում ակտիվորեն գովազդվում են տուրիստական ծառայություններ և տոնական ձևավորման բիզնեսներ։ Ընտանիքի անդամները սոցիալական հարթակներում առաջարկում են զբոսաշրջային ծառայություններ, ինչպես նաև փուչիկների և տոնական ձևավորման պատվերներ, հաճախորդներին առաջարկելով մանրամասների համար կապ հաստատել անձնական հաղորդագրությունների միջոցով։ Միաժամանակ հիշատակվում է, որ Տիգրան Քանքանյանը տարբեր տարիներին պաշտոններ է զբաղեցրել պետական կառավարման մի շարք մարմիններում, այդ թվում ՊԵԿ-ում, Երևանի քաղաքապետարանում, պետական վերահսկողական ծառայությունում և ներկայումս ջրային կոմիտեում։ Թեև պաշտոնատար անձանց ընտանիքի անդամները օրենքով իրավունք ունեն զբաղվելու ձեռնարկատիրական գործունեությամբ, նման գործունեության եկամուտների հայտարարագրման և հարկային պարտավորությունների կատարման հարցերը կարող են առաջացնել հանրային հետաքրքրություն և պահանջել համապատասխան պարզաբանումներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։